Մի շտապիր գնել հին ավտոմեքենա թանկ գնով։ Շաիր 2019 թվականի Toyota Corolla ընդամենը 1000 դրամով։ Աճարապետ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու ենք քաղ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, 2 օր է արդեն մամուլը քննարկում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Սասնա ծրերի ղեկավարների հետ, ԺՍՖ Իլյանի եւ Գարեգին Չուկազյանի հետ, սա ինչ նշանակության հանդիպում է։ Գիտեք, սա որոշակի երևի թե մեսիջներ է պարունակում, դրանով է պայմանավորված հետաքրքրությունը այս հանդիպման նկատմամբ, որովհետև այնուամենայնիվ ինչ որ չափով երևի թե անսպասելի էր, որովհետև համարվում է, որ բավականին մեծ լեգիտիմություն ստացած վարչապետը, ընդամենը 9 ամիս առաջ, հա, ազգային ժողովի ընտրություններում 70% ստացած քաղաքական ուժի լիդերը հանդիպում է 1.8% ստացած քաղաքական ուժի առաջնորդների հետ, եւ դա այն պայմաններում, երբ ոչ բոլորն են նույնիսկ որպես քաղաքական ուժ համարում այդ կազմակերպության համար, բայց միայն արդյոք դա է պատճառը, թե նաեւ Սասնա ծրերի նախկինում կատարած գործողություններն են։ Ես հենց դրան եմ գալիս, որ հենց դա էի ասում, որ դեև դա այն պայմաններում, երբ դեռևս ոչ բոլորն են նույնիսկ իրենց որպես քաղաքական ուժ համարում, հենց այդ իրենց նախորդ գործնեության հետ կապված արձագանքներից ելնելով, ասոցիացիաներից ելնելով, այսինքն շատ-շատերը համարում են, որ այդ ուժը պայմանականորեն կարելի է որպես քաղաքական ուժ համարել եւ շարունակում են համարել որպես զինված խմբավորում եւ առավելագույնս այսպես կոմպրոմիսային տարբերակով համարում են, որ այս կուսակցությունը դա այդ զինված խմբավորման քաղաքական թևն է, այսպես ասեմ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս հանդիպումը երևի թե երկու գլխավոր խնդիր էր լուծում նախ եւ առաջ Փաշինյանի համար։ Ինչ խնդիր էր լուծում Սասնա ծրերի համար, դա ամեն ինչ հասկանալի է, դա բավականին լուրջ PR ռեսուրս է Սասնա ծրերի համար եւ պատահական չէ, որ հանդիպումից հետո միանգամից 2 օր շարունակ հանդիպման մասնակիցները, Սասնա ծրերի ներկայացուցիչները անընդհատ հարցազրույցներ են տալիս, ներկայացնում են, այսպես ասեմ, ինչ են խոսացել եւ միաժամանակ որևէ բան չեն հայտնում, հիմնականում թողնում են ենթադրությունների դաշտում այդ ամեն ինչը։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ապա ես կարծում եմ երկու խնդիր է լուծում Նիկոլ Փաշինյանը, ելնելով այսօր ստեղծված ներքաղաքական իրավիճակից, որը նաև ինչ որ չափով արտաքին քաղաքական իրավիճակի ածանցյալ է, Նիկոլ Փաշինյանը փորձում է ինչ որ չափով սկսել վերաձևավորել քաղաքական դաշտը, հայաստանյան ներքաղաքական դաշտը։ Մի կողմից ուզում է ցույց տալ իր հենց իր քաղաքական թիմին, այդ բազմազան, բազմավեկտոր քաղաքական թիմին, որ միշտ էլ ինքը ունի այլ ընտրանք, եւ դա հրամայական է, շատ կարեւոր է Փաշինյանի համար, որովհետեւ ինչպես ցույց տվեցին նույն ամուլսարի հետ կապված գործողությունները, իսկ մինչ այդ էլ Ստամբուլի կոնվենցիայի շուրջ մեծ աղմուկը, իր թիմը, ինչպես ես այդ վերջերս ասում էի, սարի պես իր մեջքին այդպես էլ կանգնած չէ, այսինքն կյանքը ցույց է տալիս, որ այդ թիմը, քանի որ դեպքերի բերումը ու է ձևավորվել, այսինքն կա քաղաքական թիմ, քաղ պայմանագիրը եւ կա քաղաքացիական հասարակության մասը, այդ ընդհանուր թիմի, ել չեմ խոսում նախկին իշխանությունների բեկորները, հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյանի, հա, քաղաքական թիմի ներկայացուցիչներն են ներգրաված եւ ամեն մեկը տարբեր խնդիրներ ունի, եւ առաջին իսկ փորձակարերի ժամանակ այդ թիմը ցույց տվեց, որ ամենևին էլ նույն նպատակներին, նույն մեխին չեն խփում, եւ ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի համար շատ կարեւոր է ցույց տալ, որ ինքը ունի այլ ընտրանքներ եւ այդ այլ ընտրանքները, այսպես ասեմ, ռադիկալ թևում են, ինչ որտեղ նաեւ կարծում եմ ենթագիտակցաբար PR-ի մակարդակով ուզում է ցույց տալ, որ միշտ պետք է հաշվի առնել, որ այդ ռադիկալ թևը նաև ուժային կոմպոնենտ ունի, ուժային տրադիցիաներ ունի, հա, եւ երկրորդ խնդիրը դա այն է, որ ես արդեն ասացի, որ փորձում եմ, կարծում եմ, ձևավորել նոր քաղաքական դաշտը, ձևափոխումներ անել, երևի թե իդեմը Սասնա ծրերի, Նիկոլ Փաշինյանը ուզում է տեսնել ընդդիմադիր այնպիսի ուժ,
այնպիսի ես կասեի ուլտրա ռադիկալ, հա, ուլտրա աչ ուժ, որը որ անընդհատ, այսպես ասեմ, հասարակական կարծիք կձևավորվի հասարակության մեջ, որ գալիս են ռևանշիստները, արդեն ուր որ է գալիս են ռևանշիստները, եւ պետք է քաղաքական եւ հասարակական ճնշում գործադրել Նիկոլ Փաշինյանի վրա, որպեսզի Նիկոլ Փաշինյանը, ինչպես ասում են, թավիշը փոխի երկաթով, հա, եւ նույն Չուկազյանի հարցազրույցում մոտորապես այդ նոտաները կային, այսպես ասեմ, ինքը ինչ էր ասում, ասում էր, մենք լինելու են կոնստրուկտիվ ընդդիմություն ռեժիմի այսօրվա վարչախմբին, երբ անի այն, ինչ որ մենք պատկերացնում ենք, որ ճիշտ է, ապա մենք կողքին ենք կանգնելու, իսկ երբ ասենք տեսնենք, որ վճռական չէ ռևանշիստների դեմ պայքարում, ապա քննադատելու ենք եւ փորձելու ենք վերադարձնել հեղափոխական դաշտը։ Ես կարծում եմ այս երկու խնդիրն էր լուծում։ Վարչապետի մամուլի խոսնակն ասում է, որ ներկան դիմությանը չի հաջողվում անգամ 20 հոգուց ավելի մարդ փոս դուրս բերել, բայց եթե մենք ընդունենք, որ նույնիսկ դա այդպես է, կարող ենք ընդհանրապես բացառել այդ խոստացված թեժ աշունը։ Տեսեք, բազմաթիվ անգամ ասել եմ, որ եթե նույնիսկ ընդդիմություն ընդհանրապես չլինի, այսօրվա իրավիճակը, այսինքն հասունացող իրավիճակն է ընդդիմություն դառնում այսօրվա իշխանություններին, որովհետև գիտեք, իշխանությունները, գործող իշխանությունները անցած 1.5 տարվա ընթացքում, այսինքն այն ժամանակաշրջանում, երբ իշխանության էին իրականում, շատ հարցեր կային այդ ընթացքում, իշխանությունները շատ հարցեր կային, որոնք չէին լուծում, ոչ թե չէին լուծում, որովհետև ուզում էին, բայց չէին լուծում, այլ պարզապես խուսափում էին դրանց լուծումներից, բայց հիմա այս աշնանը ես կարծում եմ եկել այն ժամանակաշրջանը, որը դեդլայն է այդ շատ խնդիրների համար, ամուսար կոնվենցիան, այդ Ստամբուլի, Արցախի հարցի շուրջ, ես կարծում եմ Արցախի հարցի շուրջ կոնցեպտուալ նորից քննարկումներ կսկսվեն, Արցախի ընտրությունները, սահմանադրական դատարանի եւ դատարանի նախագահի շուրջ այդ սուր բանավեճերը եւ ի վերջո նաեւ հասկանալի է Ռոբերտ Քոչյանի շուրջ ստեղծված իրավիճակը, դրանք լուծման կարիք ունեն եւ այլևս ձգելու ռեսուրս, կարծում եմ, իշխանությունը առանձնապես չունի, եւ քանի որ այդ յուրաքանչյուր խնդրի լուծումն էլ ինքն իրենով, անկախ նրանից, թե ինչ լուծում է ստանալու, նոր քաղաքական թեժ օրակարգերը ձևավորելու, դրանով է, ես կարծում եմ, պայմանավորված, որ այսօր վերլուծաբանները կամ որոշ քաղաքական շրջանակները կանխատեսում են, որ աշունը թեժ է լինելու։ Ես նույնիսկ ասեմ, որ ամառն էլ առանձնապես սառը չէր, որովհետև եթե հաշվի առնենք, թե ինչ էր կատարվում օգոստոսին ամուսարի հետ կապված, իսկ մինչ այդ էլ Ստամբուլի կոնվենցիայի հետ կապված, ապա ես կասեմ, որ այդ թեժությունը արդեն իսկ ոչ միայն սկսել է, այլ նաև թևակոխել է շատ սահուն կերպով աշուն։ Եվ այստեղ ասել, որ քանի որ 20 հոգի էլ փողոց չեն կարող անել, ապա թեժ չի լինելու, ոչ, ես կարծում եմ, արդեն իսկ թեժ է, եթե թեժ չէ, որտեղից են խոսակցությունները, ինչ որ այսպես ասած չակերտավոր ռևանշիստների մասին, եւ ինչով է այդ դեպքում պայմանավորված, որ վարչապետը ըստ էության անհրաժեշտություն է գտել հանդիպել օրինակ նույն սասնածռերի հետ։ Պարոն Հակոբյան, այսինքն եթե Սեֆիլյանը վարչապետի մոտից դուրս գալուց հետո ասում է, որ նախկին ռեժիմի ռևանշը թույլ չեն տալու, դա նշանակում է, որ կա այդ վտանգը, այդ ռևանշի, հակա հեղափոխական ռևանշի մասին այս 1 տարվա ընթացքում անընդհատ խոսել են։ Ես կարծում եմ իրականում, եթե մենք վերլուծում ենք իրական իրավիճակը, ուժերի հարաբերակցությունը, իրատեսորեն ենք, այսինքն վերլուծում իրավիճակը, ապա նման բան, ես կարծում եմ, նման վտանգ գոնե տեսանելի ապագայում առայժմ չկա, այսինքն, որովհետև ես կարծում եմ, եթե նույնիսկ հասարակությունը սկսի ընդդիմանալ այսօրվա վարչախմբին, ապա իր հայացքները որպես այլընտրանք ուղված են լինելու դեպի ապագա, այլ ոչ թե դեպի ետ։ Այս տեսակետից ես կարծում եմ, որևէ լուրջ ռևանշի մասին խոսալը անիմաստ է, ուղղակի սա նույն հին խաղացանքն է, այս 1.5 տարվա բաժանումը սև սպիտակների, հեղափոխականներ, հակահեղափոխականներ, հիմա կա գործող իշխանություն, այսպես ասած հեղափոխական, եւ նոր
տրենդ են ձևավորում, ռևանշիստների մասին է խոսքը գնում։ Գիտեք, ես կարծում եմ Սասնա ծռերի պարագայում էլ հասկանալի է, թե ինչու է առաջ բերվում ռևանշիզմի այս թեզը, որովհետև սա թերևս այն նշան է, որտեղ Սասնա ծռերը տեսնում են իրենց օգտակարությունը Նիկոլ Փաշինյանի համար։ Ինչ վերաբերում է վարչապետին եւ իր թիմին, ապա այստեղ էլ քաղաքական նույն տեխնոլոգիաների տեսակետից կամ քաղաքական process-ների տրամաբանությունից բնական է, որ միշտ այսօրվա իշխանությունը փորձում է ներքին հակառակորդների միջոցով ներքին այսպես ներքին քաղաքական ինչ որ նախկինների միջոցով նրանց դեմոնիզացնելով կոնսոլիդացնել իր ընտրազանգվածը, իր հենարանը, որովհետև երբ դու իրականում լուրջ հաջողություններ այն ամենայնում չես կարողանում արձանագրես, ապա պետք է փորձես ներքին թշնամիների, արտաքին թշնամիների միջոցով կոնսոլիդացված պահես քո ընտրազանգվածը, որովհետև այլ խնդիրների շուրջ բավականին դժվար է կոնսոլիդացնել։ Դուք այդու ամենայնիվ մտածում եք, կարծոք ԿՊ-ն միայնակ կարող է ռևանշիզմի դեմ կամ ռևանշի դեմ դիմակայելու։ Գիտեք, այդ ամենայնիվ որոշակի համագործակցություններ կարող են ծնվել։ Եթե իրականում այդպիսի վտանգ լինի ռևանշիզմի, այսինքն ովքեր են ռևանշիստները, ռևանշիստները նախկին իշխանություններն են ամեն դեպքում, չէ՞։ Հանրապետականները այստեղ։ Ռևանշիստները այն ուժերն են, որոնք փորձում են վերադառնալ, այսինքն ռևանշիստը հենց միայն դա է, այսինքն հանրապետականները, երևի թե դաշնակցությունը, ոչ միայն հանրապետականները, այլ նաև ավելի նախկին իշխանությունները, Ռոբերտ Քոչարյանի շուրջ համախմբված, հա, անհատները կամ հասարակական կամ քաղաքական ուժերը, եթե դրանց մասին է խոսքը, ապա պարզ է, որ եթե սա ամեն ինչ կախված է նրանից, թե որքանով ինչ իրավիճակ կլինի երկրում, որովհետև այդ չակերտավոր ռևանշիստների, սևերի, հակահեղափոխականների հաջողության գրավականը նաև այսօրվա գործող իշխանությունների անհաջողությունն է։ Եթե այսօրվա իշխանությունները չկարողանան կոնկրետ խնդիրները լուծել, որոնք հետաքրքրում են հասարակության, այդ թվում նաև այն հասարակությանը, որը իսկապես ոգևորությամբ ընդունել է հեղափոխությունը եւ մասնակցել է այդ process-ներին, ապա վարկանիշի անկումը բերելու է նրան, որ լուրջ շանսեր են առաջանալու այլընտրանքային ուժերի մոտ, այդ թվում նաև նախկին այլընտրանքային ուժերի մոտ։ Թեպետ նորից եմ ասում, ես կարծում եմ այնուամենայնիվ աստիճանաբար վարկանիշի անկմանը զուգահեռ, երբ կառաջանա հասարակության նոտ գոնե ակտիվ մասի մոտ պահանջարկ նոր ուժերի, նոր այլընտրանքների, այդ այլընտրանքային ուժերը, այդ նոր այլընտրանքային ուժերը իրենք աստիճանաբար ջրի երես են դուրս գալու։ Դա քաղաքական, եթե ուզում եք շուկայի կանոնն է, առաջարկը, պահանջարկը առաջարկ է ձևավորելու, պարտադիր է դա։ Օնակոպեն, նշեցիք, որ Սասնա ծռերը կներեք, իսկ ինչ վերաբերվում է, ես ուղղակի չպատասխանեցի, կարծես եթե իհարկե այդ ռևանշիստական, այսպես ասած, ուժերը կամ ինչ որ ալյանդիմադիր ուժերը այնքան ուժեղ լինեն, որպեսզի փորձեն դուրս գալ, իրականում դուրս գալ եւ գործոն դառնալ իշխանության դեմ, ապա ես կարծում եմ իհարկե այդ պարագայում միայն քաղ պայմանագրի ուժերով դիմակայել դրան բավականին դժվար է լինելու, որովհետև այնուամենայնիվ քաղ պայմանագիրը թիմի նկատմամբ վստահությունն է փոքր։ Ես կարծում եմ, որքան էլ դա տարօրինակ է հնչում, այնուամենայնիվ, տեսեք, քաղ պայմանագիրը այս 1.5 տարվա ընթացքում, երբ արդեն քաղաքական այդ ուժի իշխող կուսակցություն էր, այդպես էլ չվերածվեց լուրջ ինստիտուցիոնալ կառույցի, այսինքն կառույցներով, ֆինանսական եւ կառուցվածքային մարդկային ռեսուրսներով եւ այլը եւ այլը, այսինքն այն ինչ բնորոշ է իշխանության կուսակցությանը, եւ կարծես թե նույն մնացել է մոտավորապես նույն մակարդակի վրա, պարզ է, որ չի մնացել նույն մակարդակի վրա, հայ պատկերացնում եմ ինչքան ցանկացողներ կան այդ խողովակը օգտագործել այսպես պաշտոնների հասնելու համար, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ քաղ պայմանագիրը այնուամենայնիվ չի վերածվել հզոր կառուցվածքի, հզոր ինստիտուցիոնալ կառուցվածքի, եւ այս պայմաններում, ինչպես ցույց են տվել հենց թեկուս նաեւ նույն ամուր սարի դեպքերը, այդ կառույցը
հզոր հենարան չի կարողանում այն ամենայնիվ բարի բուն իմաստով, հա, նույնիսկ ֆիզիկական առումով հենարան չի կարողանում հանդիսանա այսօրվա գործադիրի համար կամ վարչապետի համար։ Եվ այս պարագայում բնական է, որ կլինեն քաղաքական կոնսուլտացիաներ, ինչ-որ կոալիցիաներ, եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ, բայց դա այնուամենայնիվ մնում է ենթադրությունների ոլորտում, որովհետեւ նորից եմ կրկնում այսօրվա դրությամբ ռևանշիզմի մասին այս տեսությունը զուտ PR-ի եւ քաղաքական տեխնոլոգիաների ոլորտից է եւ նպատակ ունի այս կամ այն ուժին առաջ տանել ամրապնդել իր դիրքերը եւ այլը եւ այլը։ Պարոն Հակոբյան, նշեցիք, որ Սասնա ծառերը հարկավոր են իշխանություններին, հարկավոր են ընդդիմադիր դաշտում, թե նրանց հետ որոշակի համաձայնություն, դաշինք, գուցե պայմանավորվածություն նախնական ձեռք բերվի։ Իմ կարծիքով, եւ դա ոչ միայն իմ կարծիքն է, որովհետեւ նաեւ նույն Չուկազյանն էր ասում, ըստ էության ինքը Սասնա ծառերին դիրքավորեց կառուցողական, հա, ընդդիմության դաշտում, սա էլ է ցույց տալիս, որ այնուամենայնիվ, եթե կա պայմանավորվածություն, եթե արդեն իսկ կա պայմանավորվածություն վարչապետի եւ Սասնա ծառերի միջեւ, ապա Սասնա ծառերը դիրքավորվելու են ընդդիմադիր դաշտում։ Բայց իշխանությունը այն նշում են, որ իրենց հարմար ընդդիմություն իրենք չեն ուզում ստեղծել։ Դե իշխանությունը, գիտեք, մի բան է քաղաքականություն, է, մի բան ասվում է, մի բան մտածվում է, մի երրորդ բանը ասվում է, եւ նույն իսկ եւ չորրորդը զղջում են, որ չեն կարողանում մի ուրիշ բան անել, որովհետեւ եթե շանսը լներ այլ բանը կանեին, սա քաղաքականություն է։ Քաղաքականություն է, այստեղ ամեն ինչ չէ, որ ինչ ասվում է, հենց այդպես էլ լինում է։ Իշխանությունները, այո, այդպես էլ պետք է ասեն, բայց ես կարծում եմ, որ հենց այս process-ը, որին մենք ականատես ենք այս մի քանի օրվա ընթացքում, վկայում է, որ իշխանությունը այնուամենայնիվ նաև փորձում է ինչ որ չափով իր համար կոմֆորտային ընդդիմադիր դաշտ ստեղծել, այստեղ ինչ որ պայմանավորվածություններ կլինեն, սակարկություններ կլինեն։ Ինչ վերաբերում է նույն Սասնա ծառերին, ապա ես կարծում եմ Սասնա ծառերը թեպետ ինքը անվանում է, որ ինքը իրեն դիրքավորում է կոնստրուկտիվ ընդդիմադիր դաշտում, այնուամենայնիվ ես կարծում եմ այն կարգախոսները, որով հանդես է գալիս Սասնա ծառերը, այն քաղաքական եւ հասարակական ընկալումը, որ ունի այդ միավորումը, թույլ է տալիս մեզ եզրակացնել, որ այդ ուժը լինելու է աջ ծայրահեղական ընդդիմադիր դաշտում, որը որ պետք է շատ դեպքերում պետք է հնչեցնի այն գաղափարները, որոնք իշխանությունը չի ուզում ինքնուրույն հնչեցնել, այսինքն ինչ որ պահանջներ ձևավորել, ինչ որ հասարակական պահանջներ ձևավորել, псևդոճնշումներ կազմակերպել իշխանության նկատմամբ, որպեսզի իշխանությունը, այսպես ասեմ, ավելի վճռական լինի եւ այլը եւ այլը։ Վտանգներ, գիտեք, վտանգներ միշտ էլ հղի է, մանավանդ երբ գործուն ես մի միավորման հետ, որը որ նաեւ մի կառույցի հետ, որը նաեւ որին նաեւ խորճի, ասենք, ուժային մեթոդները, բնականաբար այս ամեն ինչը կարող է հղի լինել ինչ որ վտանգներով, բայց ես կարծում եմ, որ վարչապետին գոնե այս պահին թվում է, որ ինքը վերահսկում է իրավիճակը, հաշվի առնելով իր ուժային լծակները, որ կան պետական ուժային լծակները։ Կյանքը ցույց կտա, ճիշտ ասած, ես չեմ կարծում, որ Սասնա ծառերի ռեսուրսները, ես կարծում եմ ավելի շուտ, որ Սասնա ծառերի ռեսուրսները մենք հիմա գերագնահատում ենք։ Ընտրություններն է դա ցույց տվեցին, որ այնուամենայնիվ նաև հասարակության մեջ այդ ռադիկալիզմի այդ աջակցության տոկոսը, եթե համեմատենք 16 թվականից, գալյուրեն նվազել է, եւ նվազել է հենց նույն Նիկոլ Փաշինյանի այսպես հեղափոխության շնորհիվ, որովհետեւ կյանքը ցույց տվեց, որ կարելի է նաև այս մեթոդով ստացան հասնել իշխանապողության։ Պարոն Հակոբյան, այս հանդիպումների վերլուծության տեսանկյունից կա նաև տեսակետ, որ սա Փաշինյանի կողմից տակտիկական քայլ է, այն մասով, որ կա ամուր սարի հարց, կան շատ այլ գործընթացներ, որտիսի հնարավորինս մեղմվի քաղաքական ուժերի կողմից այս իշխանություններին ուղված քննադատությունը։ Հակված եք այդպես մտածելու նաև։ Անշուշտ սա նույն տեղավորվում է իմ ասած այն տարբերակի մեջ, որ կարող են լինել պայմանավորվածություններ, այսինքն պայմանավորվածություններ ընդդիմության գոնե այդ հատվածի հետ, հա, որի մեջ
ներառվում է նաև Սասնա ծռերը։ Վերջի շրջանում մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը սկսել է, այսպես ասենք, այս բառը օգտագործենք, քաղաքական ֆլիրտ ֆլիրտ է անում հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, որոնք ակտիվորեն հակազդում էին իրեն նույն ամուսարի գործում ես բնավել պատահական չեմ համարում, որ որոշում ընդունվեց հոգոստոսի 22-ին կառավարության նիստում երկու հասարակական կազմակերպությունների ֆինանսավորել, որպեսզի իրենք զբաղվեն, այսպես ասած, մոնիտորինգով Արցախի տեղական ընտրությունները, մնդային կազմակերպություններն են, որոնք սովորաբար Հայաստանում ասոցիացվում են նույն Սորոսի հիմնադրամի հետ։ Հիմա Սասնա ծռերի հետ հանդիպումը, որի որոշ անդամներ նույնպես ասոցիացվում են, ինչպես վերջերս պարզվեց հենց նույն այդ հիմնադրամի հետ, ես կարծում եմ, այո, որոշակի սիրախաղ սկսվել է այն հասարակական ուժերի հետ, որոնք կարող են գլխացավանք դառնալ Նիկոլ Փաշինյանի համար կամ արդեն դարձել են։ Այս տեսակետից երևի թե այս հանդիպումն էլ պետք է այդ տիրույթում նաև որպես էլեմենտ։ Ի վերջո սա պայմանավորվածությունների տիրույթում է այս ամեն ինչը։ Հանդիպել են, խոսել են, ինչ որ խաղի կանոններ են երևի թե իրար հետ պայմանավորվել կամ չեն պայմանավորվել շատ բաներում, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ գլխավորը այնուամենայնիվ քաղաքական գործոնն է, ոչ թե տակտիկական զուտ, այլ ստրատեգիական առումով է այդ հանդիպումը մեծ նշանակություն ունեցել հենց նույն Փաշինյանի համար։ Եվ արձագանքներն է, որ հիմա մենք տեսնում ենք, որ շատ շատերի համար դա ոչ-ի տագնապ կա շատ շատերի մոտ, և կարծում եմ սա բնական է։ Սահմանադրական դատարանի հայտնի որոշումը, նախ լսեցինք եզրափակիչ մասին, սկսեցին մասնագետները, Քոչարյանի պաշտպանական կողմը, իշխանական ներկայացուցիչ իրավաբանները մեկնաբանություններ տալ, իհարկե սահմանափակվելով, որ առայժմ եզրափակիչ մասին ենք միայն ծանոթ, կլինի պատճառաբանական մասը, նոր ըստ այդմ կասենք, ի վերջո Քոչարյանը ազատ արձակվում է թե ոչ։ Հիմա մենք ունենք նաև պատճառաբանական հատվածը, կրկին Քոչարյանի պաշտպանական խումբը պնդում է, որ Քոչարյանը պետք է ազատ արձակվի, մյուս կողմն էլ իր տեսակետին է շարունակում հակված մնալ։ Եթե նայենք Քոչարյանին քաղաքականության մեջ, ինչ կտա նրա երրորդ ազատումը արդեն, իսկ քաղաքական ինչպիսի գործընթացներ կզարգանան։ Եվ արդյոք կարծում եք, որ սահմանադրական դատանի այս որոշումը հիմք կդառնա, որպեսզի նա ազատ արձակվի։ Նու հասկանալի է, որ անլուրջ կլիներ, եթե ես ոչ իրավաբան լինելով հիմա միանշանակ գնահատական տայի, թե ի վերջո արդյունքը այս որոշման ինչ է լինելու։ Իմ կարծիքով, բայց ասեմ ձեզ, որ ելնելով իմ փորձից, այսինքն մարդ, որը բազմաթիվ նման որոշումների իրականատես եղել հենց սահմանադրական դատարանի կողմից, սա ավանդական վարքագիծ է սահմանադրական դատարանի կողմից, այսինքն ընդունվում է մի այնպիսի որոշում, ես կանվանեի սա Գագիկ Հարությունյանական, հա, ինչ որ շկոլայի դպրոցի ինչ որ որոշում է, ընդունվում է, այո, այնպիսի մի որոշում իրավական տիրույթում, որը որ լուծում ունի քաղաքական դաշտում միայն, քաղաքական, այսինքն որը պահանջում է ի վերջո քաղաքական որոշում, այսինքն տեսեք, այս բանավեճը, որ կա, ինչպես ճիշտ նշում եք, պրոիշխանական եւ ընդդիմադիր, հա, իրավաբանների միջև եւ նույնիսկ նեյտրալ զուտ մասնագետների միջև այս որոշման շուրջ, ցույց է տալիս, որ այնուամենայնիվ որոշումը քաղաքական տիրույթում է, այսինքն լինելու է քաղաքական շատ կոնկրետ որոշում, որի հիման վրա Քոչարյանը կամ դուրս է գալու ԱԱՑ մեկուսարանից կամ մնալու է այնտեղ։ Սա ավանդական սահմանական դատարանի որոշումների հետևանքն է։ Իմ կարծիքով այդ քաղաքական որոշումը լինելու է նաև որոշակի փոխհամաձայնությունների արդյունքում նաև արտաքին գործոնների հետ, արտաքին ուժերի հետ փոխհամաձայնությունների արդյունքում, այսինքն ես կարծում եմ կարող են լինել քաղաքական որոշման վրա մեծ ազդեցություն կարող է ունենալ, ասենք, Ռուսաստանի որոշակի դիրքորոշումը,
Նու այստեղ առանձնապես բան էլ չկա ասելու, որովհետև դա հայտնի հայտնի է կապը նույն Քոչարյանի եւ նույն Պուտինի միջև, ծննդյան հետ կապված է արարողությունները, ակցիաները դրա վկայությունն են, Հիմա անդրադառնալով ձեր հարցի մյուս մասին, թե արդյոք եթե Ռոբերտ Քոչարյանը հայտնվի այո, ազատության մեջ ինչ քաղաքական զարգացումներ կլինեն, գիտեք, ամեն դեպքում ես կարծում եմ Ռոբերտ Քոչարյանը իհարկե ինքն իրենով գործոն է, նույնիսկ բանտում լինելով, այսինքն ինքը գործոն է, բայց չեմ կարծում, համենայն դեպս համամիտ չեմ այն կարծիքին, որ եթե Ռոբերտ Քոչարյանը հայտնվում է ազատության մեջ, միանգամից ինքը վերածվում է այդ կոնսոլիդացիայի անդիմադիր, հա, ինչպես ասում են, անդիմադիր ուժերի կոնսոլիդացիա, է կոնսոլիդացնող այդ բյուրեղացման այդ կետն է լինելու, որովհետև ես ճիշտ ասած դժվար եմ պատկերացնում, որ ամբողջ անդիմադիր դաշտը կարող է միավորվել, ասենք, Ռոբերտ Քոչարյանի շուրջ։ Ես նույնիսկ պրոբլեմատիկ եմ տեսնում Ռոբերտ Քոչարյանի շուրջ հանրապետականների միավորումը, հաշվի առնելով, որ հարաբերությունները հանրապետականների եւ Ռոբերտ Քոչարյանի միջև գոնե 2008-ից մինչեւ 2018 թվականը անամփ չէին, մեղմ ասած։ Եվ եթե նույնիսկ կարող են լինել տակտիկական ինչ որ ընդհանրություններ, պայմանավորվածություններ, ապա ստրատեգիական առումով, ավելի երկարատև խաղի առումով ես այստեղ էլ նույնիսկ կասկածում եմ։ Անշուշտ Ռոբերտ Քոչարյանը կարող է դառնալ կոնսոլիդացման կետ, որը անդիմադիր դաշտի որոշ սեգմենտի համար, ինչ որ սեգմենտի համար, բայց չեմ կարծում, որ դա, այսպես ասենք, համընդհանուր այնպես բան կարող է դառնալ, կոնսոլիդացնող գործոն կարող է դառնալ։ Պարոն Հակոբյան, օրինակ Արման Բաբաջանյանը Լուսավոր Հայաստան խմբակցությունը երբ որ լքել էր, իր հայտնի տեքստում նշել էր, որ նախկին ուժերի ակտիվացման համար, իդեմս Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի, մեղավոր է ներկայիս խորհրդարանական ընդդիմությունը, որովհետեւ իրենք առավել կառուցողական չեն եղել եւ որպես այլընտրանք ներկայ իշխանություններին չեն ներկայացել։ Դուք համաձայն եք այդ պնդման հետ։ Դե ի սկզբանե գիտեք, հասկանալի էր, որ այսպիսի վիճակ պետք է լիներ խորհրդարանում, որովհետև Ծառուկյանի գլխավորած քաղաքական ուժը ի սկզբանե ասում էր, որ շարունակելու է աջակցել, ինչպես հեղափոխության ժամանակ ես համարյա թե ցիտում եմ իրենց այսօրվա ուժին, եւ լինելու է լավագույն վատագույն դեպքում, հա, Նիկոլ Փաշինյանի համար կառուցողական ընդդիմություն, առավելովս որ դե յուրել պետք է ընդդիմություն լինել, որովհետև եթե իշխանություն չի, ապա այլ ընտրանք չունի էլ լինելու, միայն ընդդիմություն կարող է լինել, այսինքն բարգավաճ Հայաստանը հիմա հենց այդ դերում էլ հանդես է գալիս, ինչ վերաբերում է մյուս ուժին, որը նույնպես դե յուրը ընդդիմադիր ուժ է, այստեղ երևի թե Արման Բաբաջանյանը ավելի իրա տես է, թե ինչ իրավիճակ է խմբակցության ներսում։ Փաստը այն է, որ ոչ Բարգավաճ Հայաստանը, ոչ էլ Լուսավոր Հայաստանը իրոք առայժմ գոնե խորհրդարանում եւ ոչ միայն խորհրդարանում, այլ նաեւ առասարակ մեր քաղաքական անցուդարձում, քաղաքական կյանքում լուրջ այլընտրանք չեն կարողանում հանդիսանալ, այսինքն գործոն չեն կարողանում հանդիսանալ։ Բայց իրենք ասում են ուղղակի, որ ընդդիմության կերպարն է փոխվել, նախկինի ընդդիմությունը չէ, որ յուրաքանչյուր դեպքում պետք է ցեղ շպրտել իշխանությունների վրա։ Գիտեք, իրենք այդպես են բացատրում, բայց կյանքը ցույց է տալիս, որ համենայն դեպս հասարակությունն է։ Հիմա մենք մոտավորապես կես ժամը խոսում ենք այլընտրանքների մասին, հին այլընտրանք կլինի, թե նոր այլընտրանք կլինի, բայց մենք իդեմս թե Բարգավաճի, թե Լուսավոր Հայաստանի առայժմ չենք տեսնում այդ այլընտրանքը, ոչ նախկինների մեջ, ոչ նորերի մեջ, այսինքն եթե իրենք համարում են, որ ժամանակներն են փոխվել եւ գործելավոճը պետք է փոխվի եւ գործելավոճը եւ իրենք օգտագործում են նոր գործիքակազմեր, համենայն դեպս պրակտիկան ցույց է տալիս, որ առայժմ մեծ հաջողության այդ ասպարեզում չեն հասնում։ Այստեղ ես չեմ ուզում ասեմ, որ Արման Բաբաջանյանն է ճիշտ, թե Էդմոն Մարոյանը, օրինակ, հա, այստեղ դա իրանց ներքին, այսպես ասենք, ներքին հարցն է։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այլ թեմաներ է կլինեն, այլ հայտարարություններ, այդ հայտարարությունները կլինեն, այլ պրետենզիաներ էլ կհնչեն, դա այլ խնդիր է, բայց փաստը մնում է փաստ, որ ոչ երկրորդ
ուժը խորհրդարանի ոչերորդ ուժը այս պայդրությամբ ըստեյության դերևս չեն ընկալվում, այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ ընկալում բառը չեն ընկալվում հասարակության կողմից կամ քաղաքական շրջանակների կողմից, որպես ռեալ այլընտրանք այսօրվա իշխանություններին եւ բոլորը սպասում են ի վերջո կլինի նորը այլընտրանք թե չի լինի, թե հույսը նորից պետք է դնեն, այսպես ասած, ինչպես ասում են, ռևանշիստների վրա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Լսում եմ, շնորհակալ։ Զրուցակիցս, կախ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանն էր, կհանդիպենք։